Տեղեկություն է հրապարակվում, որ դատախազությունը գալու է ձեզ անձեռնմխելիությունից զրկելու համար։ Այս տեղեկությունը հաստատում եք, հերքում եք։ Հերքում եմ ամբողջովին, և ես երբևէ որևէ պատճառ չեմ տեսել նման միջնորդության համար։ Կներեք, եւ ասում են, որպեսի չկա, նաեւ ձեր պատրաստում եք մանդատը վերդնել։ Ով ասում։ Ըստ մամուլի հրապարակումների։ Ըստ ձեզ երևի, որ տընց կեղծ տեղեկությունների հիման վրա ինչ-որ հրապարակումներ եք անում, չեմ պատրաստվում, ու նշեցի, որևէ հիմք չկա դրա համար։ Ուրեմն առաջին հերթին ես իմ հետ ընդհանրապես որևէ կապ չունեմ։ Դուք եք եղել նախապարոն, թույսանում եք։ Քնարի, ուրեմն կգնամ հենց հիմա, եթե մեծը մի հատ շարունակի խանգարել։ Ուրեմն խնդրում եմ մի շարունակի, կամս գնում եմ, կամ գնում եմ։ Ուրեմն ասեք թող բանը չխանգարի։ Այս ամենը ինչ-որ իմ հետ ընդհանրապես կապ չունի եւ չի կարելի նման ձևակերպումներ անել, թե իմ նկատմամբ ինչ որ գործողություններ ինչ ծնայցին։ Ես շատ հստակ իմ երկու հաղորդագրությունների մեջ կետերով նշել եմ պրոբլեմների վերաբերյալ եւ հույս ունեմ, որ այն մարմինները, որոնք այդ պրոբլեմներով զբաղվում են, նաեւ իրենց ներքին ընթացքերով կպարզեն, թե ինչու է այդ ամենը տեղի ունեցել, եւ ի վերջո արդարադատությունը կհաղթի։ Ես նորից եմ ուզում կրկնել, որ այն մեղադրանքները, որոնք որ այդ տեքստի մեջ գրված էին, որևէ կերպ չէին կարող առնչվել դուրս գրման տրիաժ խմբերի ղեկավարին, որը կտնային կալանքի տակ, եթե չեմ սխալվում, եւ որևէ փոխնախարարի, որտեղ նման վերահսկողական գործառույթ նրանք չեն ունեցել եւ չէին կարող ունենալ, բացառությամբ այն դեպքերի, եթե դա հատուկ կազմակերպված ինչ-որ հանցավոր խումբ չէր աշխատում, ինչի վերաբերյալ ապացույցներ այս պահին առնվազն ես չգիտեմ, որ կան, եւ այդ հրապարակման մեջ լրիվ ուրիշ բանի մասն էր խոսվում, ինչի վերաբերյալ հայտարարություն եմ արել, եւ այդ մի բան չանելու վերաբերյալ մեղադրանքի եւ այլն։ Ու նորից եմ կրկնում, պետք է այդ բոլոր հարցերը պատասխաններ ստանան, թե չէ կստացվի, որ ցանկացած պաշտոնյայի ինչ որ բան չանելու համար կարելի է դատել, անկախ նրանից այդ ինչ որ բանը ինքը պետք է աներ, թե չպետք է աներ։ Մի հարցելու գնում եմ։ Ինձ չեն կանչել հարցակնության, եւ դա այդ բարձրացած հարցերից ամենակարևորն է, որովհետեւ ինձ եւ գործող նախարարին հարցեր տալու դեպքում այս մեղադրանքը ընդհանրապես առոչինչ կդառնար, չնայած որ արդեն առոչինչ է, անկախ նույնիսկ ինձ չեն կանչել։ Դուք որտեղ սխալվեցիք ամեն դեպքում։ Ես որովհետեւ չեմ սխալվել։ Այս ինչ գործունեության։ Ձեր գործունեության նախարար եղած ժամանակ կոնկրետ քաղաքական կալանավորվում։ Այսինքն դուք լսում եք, ես ինչ չեմ պատասխանում։ Ես եղել եմ Գևոր Սիմոնյանի ժամանակ ընդամենը մի ամիս նախարար, ուրիշ հարց։ Գիտենք, դուք ասացիք, ձեր չեն կանչում հարցակնության, ինչու։ Ես չգիտեմ ինչու, չնայած բազմիցս տարբեր խողովակներով փոխանցել եմ, որ ես արդեն երևի գործը մի 9 ամիս է քննվում, եթե ոչ ավել։ Ամենաառաջի օրվանից պատրաստ եմ եղել հարցակնության, հենց հիմա էլ պատրաստ եմ, հրապարակումից հետո էլ նույնիսկ էլի չեն կանչել։ Հաշվեքննիչ պալատի ներկայացած։ Անդրադարձել եմ հաշվեքննիչ պալատի։ Ամբողջությամբ կասկածի տակ եմ դնում, եւ դրա վերաբերյալ այս կողքի դահլիճում 3 ժամանոց քննարկում ա եղել, կարակ նայեք այլ հարցեր։ Խնդրեմ, դուք ներողություն եմ խնդրում ձեր կոնկրետ հայտարարության մեջ եւ ներկապահին էլ հնչեցեցիք արտահայտություններ, որ նախաքննական մամին ըստ էության չեք վստահում իրավապահները, այսինքն ես կոնկրետ գործով հայտարարություն եմ արել, որը կրկնում եմ, կոնկրետ գործով հայտարարություն եմ արել, որը կրկնում եւ պնդում եմ եւ սպասում եմ գործողությունների դրա վերաբերյալ։ Շնորհակալություն ստացեցի։ Ես կարծում եմ, հանդիպել եք Նիկոլ Աներյանին, ամեն հարցը։